Հարգելի գործընկերներ, վեր ամիսներ առաջ մենք մի շարք հանդիպումներ էինք ուզում ունենալ միջխորհրդարանական հանձնաժողովի ֆորմատով, բայց ինչպես տեսնում եք, միջխորհրդարանական հանձնաժողովը չէր կայանում, որտեղ մենք ունեինք հարցեր և ցանկանում էինք այդ հարցերը բարձրացնել, այդ մտահոգությունները բարձրացնել։ Ինչևէ, դա չկայացավ և ազգային ժողովի նախագահի և իմ խմբակցությունների մասնակցությամբ մենք ուղևորվեցինք քաղաք Երևան և հանդիպեցինք ազգային ժողովի նախագահի և ևս մի քանի պատգամավորների հետ։ Մտահոգությունները մեկ են, ես շատ չերկարացնելու համար ասենք, այս մտահոգությունները ունենալով ես հարց ուղղեցի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, ասելով կարգավիճակ, ասելով ձեր իշխանությունը ինչի հասկանում և կարող եմ մի օր ասեք Ադրբեջանի կազմում, Ալեն Սիմոնյանը վիրավորված, ասաց մեզ ինչի տեղ եք դնում, իհարկե խոսքը վերաբերում անկախությանը կամ Հայաստանի միացմանը, որ չենք ասելու Ադրբեջանի կազմում։ Մեր ընկերներից մեկ անգամ ինձ կշտամբեց, որ ինչու այդպիսի հարց տվեցիք, մարդը վիրավորվեց, ես ասացի ճիշտ եք արել, որովհետև այդ տեսակը ես ճանաչում եմ։ Այդ տեսակը ճանաչում եմ, եթե որոշների համար դա պարզ չէր, այդ հարցը տվել ենք այդ օրվա համար։ Եվ փաստորեն երեկվա վարչապետի ելույթից և իջեցրած հրահանգի շնորհիվ որոշ պատգամավորների ելույթից հետո մի պարզ դարձավ մի պարզ ճշմարտություն, այն ինչ մենք մտածում էինք, դժբախտաբար դարձավ իրականություն։ Եվ մի բան ասենք սակայն, որ այդ տեսակը, ես հավատացնում եմ ձեզ, մեր ժողովրդի մեջ շատ չէ, թեկուզ ժամանակավոր իշխանության հասած կամ իշխանության բերած որոշակի խնդիրներ լուծելու համար, այդ տեսակը մեծամասնություն չէ, չի կարող հայ ազգի մեջ այդ տեսակը լինել մեծամասնություն։ Բազմաթիվ ստերի կեղծիքների մանիպուլյացիաների արդյունքում օրեկան առավոտվա խոսակցությունը կեսօրին ուրիշ բան, մյուսօր ուրիշ բան, և արդեն ամիսներ, տարիներ մենք դա լսում ենք։ Ձգտում ենք չհավատալուն տալ, ասենք ինչ-որ բան երևի ճիշտ չեն հասկացել մարդիկ, այս հույսի զգացումն է, որ մեր ժողովուրդը միշտ մտածում է միգուցե մի բան այն չի կամ և այլն և այլն, ոչ, ամեն ինչ պարզ է, ամեն ինչ ակնհայտ է, Հայաստանի օրվա իշխանությունների ասասների մեջ, արդեն վերջի պատերազմից հետո, թե Փաշինյանը, թե Ալիևը արցախցիների հետ խոսում են նույն լեզվով։ Ես առաջարկում եմ Հայաստանի իշխանություններին, հորդորում եմ պարզապես դադարեցնել այդ ահաբեկությունը, պատերազմով սպառնալը, վախեցնելը, թե Արցախի ժողովրդին, թե Հայաստանի ժողովրդին, թե աշխարհասփյուռ ժողովրդին, տեսեք, մեզանից հայ ժողովրդից ավելի ոչ մեկը խաղաղության գինը չգիտե, որտեղ մեր ժողովրդի բազմադարյա պատմության մեջ մեր ժողովուրդը դա տեսել է։ Ես նայելով այդ հինգ կետերին տեսնում ենք, որ ոչ միայն վտանգվում է մեր բազմահազար զոհերի գնով ձեռք բերված անկախությունը, ազատ անկախապրելու մեր իրավունքը, այլ նաև կետ կա, որ ասում է ապագայում Հայաստանի Հանրապետությունը երբևէ որևէ պահանջ չի կարող ներկայացնել։ Փաստորեն այս աղետալի քայլով Նիկոլ Փաշինյանը և իր վարչախումբը ոչ միայն զրոյացնում է մեր սերունդների, մեր բազմահազար զոհերի, վիրավորների թափած քրտինքի արյան գինը, այլ նաև ապագա սերունդների համար է որոշում այդ կետը համարագրելով պայմանագրի մեջ, նաև ապագայում բացառելով, ապագա սերունդների հաշվին է դա անում։ Իմ դասիրակությունը ինձ թույլ չի տալիս նույն հարցը տալ այն ինչ ես ասացի Ալեն Սիմոնյանին, որ ինքը ասաց, դուք մեզ ինչի տեղ եք դրել։ Ես կխնդրեի, որ ինքը պատասխաներ այդ հարցին, իրենք իրենց ինչի տեղ են դրել, որ մի խմբակով կամ մի քանի հոգով կարողանում են, ուզում են որոշել մի ամբողջ ժողովրդի ճակատագիր, թե Արցախում, թե Հայաստանում։ Տարիներ շարունակ մանավանդ վերջի ամիսներին մանիպուլացվում է, Արցախը բեռ է, քանի Արցախը կա, լավ չենք ապրելու և այլն, և այս թեզը կամաց-կամաց մարդկանց բնազդի ենթագիտակության մեջ նստում է։ Սիրելի հայրենակիցներ, Արցախը բեռ չէր, Արցախը զրահաբաշկոն էր, որը միտումնավոր կամ դավադրաբար հանելով խոցելի դարձրեցիք և Արցախը, և Հայաստանը։ Հետ կանգնեք հետ քայլից և քանի դեռ ուշ չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խաղաղության գինը տարածաշրջանում Արցախը չէ։